Ճանապարհային ոստիկանությունը եւ Security Dream ընկերությունը 2011 թվականին կնքել են պետության կարիքների համար երթևեկության կանոնների նկատմամբ վերահսկողության համակարգերի ձեռքբերման եւ դրանց սպասարկման պայմանագիր։ Այդ պահից ընկերությունը խաչմերուկներում, մայրուղիներում տեղադրում է տեսախցիկներ ու արագաչափեր, որոնք արձանագրում են երթևեկության խախտումները եւ տրամադրում ճանապարհային ոստիկանությանը։ Այստեղ կազմում են համապատասխան ակտն ու 17 օրվա ընթացքում ծանոթագրի տեսքով ուղարկում իրավախախտին։ Պայմանագրի նպատակը վթարները նախական խելն ու ճանապարհ տրանսպորտային պատահարների թիվը նվազեցնելն է։ Իդրիֆտ կայքում տեղադրվել է օրենքի մի նախագիծ, ըստ որի Security Dream ընկերությունը պետք է լուծարվի եւ պետք է ստեղծվի ոստիկանության էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոնը, որն իրականացնելու է նույն գործառույթները։ Սակայն քվեարկողների միայն 2%-ն է կողմ քվեարկել նախագծին։ 2% կողմ քվեարկությունից հետո, եթե դու այնքան անվողնաշար ես, որ գնում ես օրենքը ուժես ստանում, հետևաբար ելքես ձևական հարցումներ անում, որ հաշվի չես նստում հարցումների պատասխանների հետ։ Ժողովրդի մեջ խոսակցություն կար, որ Պողոսից անցնելու է Պետրոսի ձեռքը։ Այս դեպքում ենթադրում եմ, որ պետությունը որոշել է պետականացնել։ Մասնավորի ձեռքից վերցվում է մի հատ շատ խոշոր թիկ, այսպես ասած, ու վերադարձվում է բյուջե։ Պետական ընկերությունը չպետք է մտածի քաղաքացուն դուգանելու մասին, մարդը երբ իրեն թալանված է զգում, այդ իրավիճակում արդեն այդ մարդու համար խիստ մեկ է այդ գումարը թալանում անձը, թալանում է անձը, թե թալանում է պետությունը։ Նախագծով ոստիկանության ենթակայությամբ գործող պետական ոչ առևտրային կազմակերպությունը պետք է իրականացնի հանրապետությունում տեղադրված 117 արագաչափերի 80 տեսախցիկների վերահսկողությունը, շահագործումը, սպասարկումը, նորոգումը, նաև նորերի արտադրությունը։ Պետական այս կառույցը ունենալու է շահույթի նպատակ չհետապնդող իրավաբանական անձի կարգավիճակ, բայց իրականացնելու է մասնավոր ընկերության գործառույթները։ Փոփոխությամբ կթույլատրվի օրենքով չարգելված տեղեկատվության, այսինքն տեսանյութերի ու լուսանկարների վճարովի տրամադրումը։ Մալից եք կարան այսուհետ առիթավորվեն, ասեն կգնաս պետական տուրք կմուծես, կորոշենք ինչքան է 50,000-ը թե 100,000 պետական տուրքդ, հետո նոր կգաս դիսկդ կտանք։ Այսինքն անվճարունակ քաղաքացիները հնարավոր է զրկվեն իրենց արդարադատական իրավունքից։ Ամբողջ գույքը պատկանում է բնականաբար պետությանը, ոստիկանությանը։ Այս դեպքում մենք իրավասու չենք եւ մենք երբեք չենք տրամադրում տեսանել։ Հեղինակները գրել են, որ եթե նախագիծն օրենքի ուժ ստանա, ապա ՊՕԱԿ-ը ավելի արդյունավետ կկառավարի ոլորտն ու առավել նպատակային կօգտագործվեն ֆինանսական միջոցները։ Հիմնավորմամբ նշել են, որ գործադիրը որպես տարմագրային կառավարչի ծախսերի հատուցում եւ արծադրություն Security Dream SP-ին հատուցել է կրած ծախսերը, որը 2020 թվականին կազմել է 2 միլիարդ 576 միլիոն, իսկ 2021-ին 2 միլիարդ 335 միլիոն դրամ։ Security Dream-ից հակադարձում են, ինչու չեն անդրադարձել, թե SP-ն որքան գումար է մուտքագրել պետ բյուջե, քանի որ թվերն ապացուցում են, որ համակարգը գործում է արդյունավետ։ 2021 թվականին 10 միլիարդ գերազանցում է եղել պետական գանձապետարան վճարված ճեք խախտումներից գումարները 60%-ով գերազանցել են 2020 թվականի արդյունքները։ Նախագծում նշված է նաև, որ տեսախցիկները աշխատում են հունգարական STP ծրագրով, որոնք չի ինտեգրվում շուկայում մարկա տեխնիկա-ծրագրային լուծումներին, պարտավորվում են դրանք փոխարինել։ Իրենց ծրագիրը աշխատում է միայն այդ և միայն այդ սարքերով, և այդ սարքերը արդեն դուրս են եկել արտադրությունից, իրենք չեն էլ արտադրում այդ սարքերից, որպեսզի մենք կարողանանք նորացնենք դրանք։ Ապահովիչներ չի շենքի, էլեկտրիկը գա փոխի ու վեր։ Այդ մի ամբողջ տեխնիկա, տեխնոլոգիա 10 տարում այդ հիմնարկը։ Էլի մինչև վերջ նոր ուշքերն եկել, մետ որ ասում են, էսիկը փոխենք, կը, այդ դա ֆիքսեիք, որ վաղամիսով այդ մարդը պատասխանը տալու։ Մենք բավականին բարդ շրջան անցանք, այն անգամ արագաչափերի սխալ աշխատանքերի հետ կապված խնդիրներ, որը ժամանակի ընթացքում հարթվեց, եւ այո, այսօր կարող եմ ասել, մի շարք թերություններ վերացված են։ Տարիների ընթացքում համակարգը էլ ավելի է կատարել է գործվել, ոչ միայն համակարգը, այլ նաեւ կատարել է գործվել անձնակազմը։ Security Dream-ում բացատրում են, որ համակարգն աշխատում է 2012 թվականի հունվարից շաբաթը 7 օր շուրջ օրյա ռեժիմով։ Հասկանալի է, որ ծրագիրը հնացած է, սարքերը մաշված, մասնավորապես փոքր է հիշողությունը, ցածր տեսանյութերի որակը։ Ծրագրել են բոլոր խաչմերուկներում սարքերը խափանվելու դեպքում փոխարինել նորերով։ Այդ կերպ ծրագրային խնդիրներ չեն առաջանա։ Մենք նախատեսում ենք սարքեր, որոնք ավելի որակյալ են, ավելի արդիական են,
Եվ կաշխատեն մեր նախատեսած ծրագրով, մեր նախատեսած ծավալներին համապատասխան, մեր ուզած որակով։ Զրուցակիցներս հարցնում են, արդյոք պետությունը պատրաստ է այդքան գումար ներդնել հին տեսախցիկները նորերով փոխարինելու համար, հաշվի առել են հնարավոր ռիսկերը։ Կամ ի վերջո, որն է ոլորտը պետականացնելու անհրաժեշտությունը, չէ՞ որ պատասխանատուները բազմիցս հայտարարել են, որ գոհ են ընկերության աշխատանքից։ Այս հարցերի վերաբերյալ նախագծում որևէ խոսք չկա։ Ոստիկանությունում հարցազրույցից հրաժարվեցին, նշելով, որ առայժմ նոր ասելիք չունեն։ Եթե ստրատեգիա չես հայտարարեմ, ասում ես, արի բիզնեսը փակեմ, ես բիզնես բացեմ։ Այսինքն դա բիզնես պիտի չդիտարկվի, այլ հետազոտական կենտրոն։ Քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Տիգրան Սարգսյանը կարծում է, որ նախագիծը շատ ռիսկային է, մասնավորապես կարող է նպաստել միանձնյա կառավարմանը։ Ստացվում է, որ եթե ոստիկանության ձեռքում է լինելու հանրապետությունում ցանկացած անձի տեղաշարժ, ապա իշխանությունները կկարողանան վերահասկել, ում ցանկանան։ Ըստ էության, ոստիկանությունը ունենում է գլաս բոգը։ Արդյոք սա չի ստեղծի լրացուցիչ լծակներ դատավորների վրա ճնշումներ գործադրելու։ Կարող է զանգի, ասի, մեր գիտես, չէ, նորը տեսել ենք, որ դու ես ինչ սիրացի, տարելես ես ինչ հյուրանոցը։ Հենց որ եթե չես ուզում, դա քո բարևարքության հարցաթերթիկում տեղ գտնի, արագի մեջ ես վճռի իմ օգտին ես կայացնում։ Զրուցակիցս մտավախություն ունի, որ փոփոխությունը կնպաստի կոռուպցիոն մեխանիզմների զարգացմանն ու խնամի ծանոթ բարեկամ սկզբունքն ավելի կխորանա։ Մի հատ մլիցա զանգել է մյուս մլիցուն, ասի՝ իմ քուրն այս մեքենայով խախտումն արե, սև ցուցակցի իր համարը ու ընդհանրապես իրան չտուգանեք։ Ո՞վ ա վերահսկելու դա։ Բոլորը մեր համար հավասար են, չկան մեր դեպքում Արտունյանն էլ, այսինքն մեր համար խախտում վերջացավ, մենք մշակում ենք խախտումը, համապատասխան որոշումը կայացնում եւ նախագիծը ուղարկում ենք ճանապարհային ոստիկանություն։ Սա դեռ ամենը չէ, ըստ մասնագետների ոստիկանությունն իրեն անպատժելի է զգալու, չէ՞ որ համակարգի բոլոր լծակները հայտնվելու են նրա ձեռքում։ Ստեղծվելու է մի իրավիճակ, երբ նույն կառույցը արձանագրելու է խախտումները, տուգանելու է եւ քննելու է վերադասության բողոքները։ Ասում եմ, տուգանողն եմ ես, նկարողն եմ ես, այլևս վերադասության բողոք քննողն եմ ես։ Մնում է դատավորին զանգողն ես լինեմ, որ ընդհանրապես քո բողոքի հույսդ կտրես։ Ինչ որ բար կանոնում գրած էր, բռնացրել էին դա ու դրա հիման վրա կնոպկային սեղմում տուգանում էին, դա վերացրեցին։ Իրանք ագահաբար ամեն կեղտ բռնելու են քաղաքացիների վրա, որպեսզի իրանց բյուջեն լցնեն, որպեսզի իրանց պարտքերը սկսեն մարել այդ բյուջեից։ Այո, ռիսկերը կա, դրա համար այդ զսպման մեխանիզմները պիտի լինեն։ Այ օրինակի համար ժամանակին ասում ենք, որ պիտի արձանագրվե, օրենքում գրվե, թե տեսախցիկը ինչ տեսակի խախտումներ իրավունք ունի արձանագրելու։ Եթե նախագիծ օրենքի ուշ ստանա, ամենայն հավանականությամբ շատերը կտուգանվեն ամրագոտի չկապելու, ծխելու եւ բջայինով խոսելու համար։ Մինչեւ այժմ տեսախցիկներով նման խախտումները չեն արձանագրվում, քանի որ մեքենայի սրահը տեսնելու իրավունք ունի միայն ճանապարհային ոստիկանը կամ պարեկը։ Տաթևիկ Աբրահամյան, Զորհաբ Քարամյան, Սուրանգյուն։